Հայաստանը անհետեթ քայլ է ձեռնարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից հետ կանչելով իր ներկայացուցիչին, առանց հապկի մյուս անդամ երկրների հետ այդ հարցը քննարկելու։ Այս փաստը բացասական ազդեցություն է ունեցել Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի, Տաջիկստանի և Ղրղստանի հետ Հայաստանի երկկողմ հարաբերությունների վրա։ Այս մասին հայտարել է քաղաքագետ Զաուր Մամեդովը։ Նրա խոսքով, ռոտացիայի համաձայն, Բելարուսը պետք է դառնա կազմակերպությունում հաջորդ նախագահող կողմը, որի հետ կապված նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն կազմակերպության ղեկավարի պաշտոնում հաստատել է Ստանիսլավ Զասի թեկնածությունը։ Նշենք, որ ՀԱՊԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովը նոյեմբերի 2-ին վաղաժամկետ ազատվել է պաշտոնից։ Դրա հետ մեկտեղ Երևանը պնդում է, որ մինչև 2020 թվականը ղեկավար պաշտոնը պետք է մնա Հայաստանին։ Հայաստանը գտնվում է երկու տարածաշրջանային կազմակերպություններում, ինչպիսիք են Եվրազեսը և ՀԱՊԿ-ը, և մենք տեսնում ենք, որ Փաշինյանի իշխանության գալուց հետո Հայաստանը այդ կազմակերպություններում ավելի ու ավելի շատ քաղաքական ֆիասկոյի է ենթարկվել։ Բելարուսից ՀԱՊԿ-ի թեկնածուն այնուամենայնիվ դառնալու է այդ կազմակերպության ղեկավարը։ Բելարուսից նոր թեկնածուն արդեն սկսել է ծանոթանալ ՀԱՊԿ անդամների, Տաջիկստանի, Ղրղստանի, Ղազախստանի և Ռուսաստանի ներկայացուցիչների հետ։ Ներկա պայմաններում Հայաստանը մնացել է միայնակ, և նա այդ թեկնածուին ընդունելուց բացի այլ ընտրանք չունի։